Գեղարքունիքի մարզում կարտոֆիլ եւ կաղամբ այո ազատանում այո արտադրող յուղացիները բողոքի ակցիա են անում ասում են օրինակ 100 տոննա կարտոֆիլ են արտադրել սակայն պետությունը չի կարողանում այսինքն չի օգնում որպեսզի մենք կարողանանք այն իրացնել ինչու՞ն է խնդիրը ինչ որ մեխանիզմ հնարավոր չէ մշակել որպեսզի օգնել տեղական արտադրանքի զարգացման ինձ մոտ այսօր առավոտյան խորհրդակցություն ունեցել ենք այդ հարցով վերջնական դեռ քննարկումներ ունենք, բայց ես մի բան կարող եմ ասել, որ երբ որ մենք նայում ենք միջին ամսական ինչքան սպառում մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում եւ այն ծավալը, որը մնացել է այս պահին մեր գյուղատնտեսների մոտ, մենք կարծում ենք, որ դրանք ըստ էության այնպիսի ծավալներ են, որոնք որ մեր սպառողները իրենք կհասցնեն սպառել։ Եթե այս թեմայով մի բան ասեմ, դուք ասում եք կհասցնեք սպառել, բայց բանը այն է, որ ազատանի պահեսներում տասնյակ տոննաներով կարտոֆիլ կա գուտակած եւ դրանք փչանում են։ Լսեք, նույնիսկ տասնյակ չի, շատ ավելի շատ է։ Մենք ամեն ամիս վիճինը մոտավորապես մինչեւ 30,000 տոննայի մասին, այստեղ սպառման մասին մենք խոսք ունենք։ Այսինքն դուք խոսում եք տասնյակ տոնալի մասին, սա շատ իրականում սա շատ մեծ թվերի մասին է խոսքը։ Այլ հարց է, որ մենք ունենք Հայաստանում գնանկում, այո, Հայաստանում անցած այս պահին գները ոչ միայն կարտոֆիլի, այլ նաև ընդհանրապես գները ավելի ցածր են, քան անցած տարի, եւ դա արձանագրել է եւ կենտրոնական բանկը, եւ ազգային վիճակագրական ծառայությունը, եւ դա օրինակ կարտոֆիլի դեպքում կամ կաղամբի դեպքում շատ ակնհայտ է։ Եվ սա ունենք, այսպես ասած, մեդալի երկու երես։ Մի երեսում մեր գյուղատնտեսներն են, որոնք որ բնականաբար ապրանք են արտադրել եւ շատ նորմալ է ու շատ տրամաբանական է, որ իրենք ցանկանում են հնարավորինս թանկ վաճառել, մյուս կողմից մեր մյուս քաղաքացիներն են, որոնք նույն տրամաբանությամբ ուզում են հնարավորինս էժան այդ ապրանքները ձեռք բերել։ Այստեղ նախապատվությունը տրվում, օրինակ, Իրանից կաղամ եւ կարտոֆիլ ներմուծելու։ Ինչու պետությունը չի մշակում մի մեխանիզմ, որ խոշոր սուպերմարկետները առաջինը իրացնեն տեղական արտադրանքը, գյուղացուն օգնեն իրացնեն իրենց գյուղմթերքը, հետո նոր եթե ուզում են, թե Իրանից ներմուծեն։ Տեսեք, այստեղ մի քանի հարցեր կան, բազմաշերտ են, բայց նվազագույնը, եսպես ասեմ ձեզ, ներմուծման ծավալները այդպեսին չեն, ինչպեսին ներկայացվում են։ Բայց այնուամենայնիվ ներդրում են այդպեսին չէ։ Մի հարց